Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Նիկոլը իր ապագայի վախից պատերազմ է հայտարարել ամբողջ հայ ժողովրդին։ Խրիմի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արմեն Մարտոյանը դիմել է ՀՀԱԺ-ին և կառավարությանը։ Ինչու Նիկոլ Փաշինյանը չմեկնեց Մոսկվա։ ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետի դեկան Գագիկ Ղազինյանը սահմանադրական փոփոխությունների մասին օրենքի վերաբերյալ։ Ազգային պահպանողական ուժերը հզոր ընդդիմադիր բևեռ ստեղծելու ՍԻՄ կուսակցության նախագահի առաջարկին արձագանքում է ՀՀԿ խոսնակը։ Արթուր Վարդանյանը ԱԱԾ-ում է, ինչ է տեղի ունեցել։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունք.com-ը գրում է. Այսօր ԱԺ-ում 2019 թվականի բյուջեի կատարողականի ժամանակ Փաշինյանը կրկին անգամ հնչեցրեց իր բացիլ բնորոշումը ընդդիմության հանդեպ։ Ընդդիմադիմներին անվանում էր քաղաքական դիակներ և անգամ սպառնում էր ոչ գրական բառապաշար օգտագործել։ Կույր ատելությունը Նիկոլին հասցրեց այնպիսի անկապ հայտարարության, թե իբր ընդդիմադիր քաղաքական գործիչները և թերթերը մարդկանց մղում են մահվան, որպեսի հետո այդ մահերը օգտագործեն Նիկոլի դեմ քննադատության մեջ։ Խոսելով ապագայի մասին, նա արդեն իսկ հանձնարարական է տալիս կենտրոնական ընտրական հանձնաժողովին և այլ կառույցներին, թե ովքեր կարող են լինել և ովքեր չեն կարող լինել հաջորդ ազգային ժողովում։ Ըստ Նիկոլի, այնտեղ կարող են անցնել միմիայն այն ուժերը, որոնք անվերապահորեն ընդունում են իր նարնջագույն հեղաշրջանը։ Եվ ըստ այսօրվա ուզուրպատորի հաջորդ ԱԺ-ում հեղափոխությունը չընդունող որևէ մեկը տեղ չի ունենալու։ Այսինքն Նիկոլը արդեն իսկ հանձնարարականները տալիս իր սպասավորներին, իր բոլոր ընդդիմադիրներին, խոսքը իրական գաղափարական ընդդիմադիրների մասին է, հետապնդել և արգելափակել նրանց մուտքը հաջորդ ԱԺ-ը։ Ավելի մանրամասն իրավունք.com կայքում։ Խրիմի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Խրիմի վետերանների միության նախագահ Արմեն Մարտոյանը դիմել է ՀՀԱԺ-ին և կառավարությանը։ Մասնավորապես նա նշել է. «Իմ և Ռուսաստանի հայերի մեծ մասի անունից հայտնում եմ իմ բողոքը և խորը մտահոգությունն առ այն, որ Փաշինյանը բանավոր հայտարարում է պետության զարգացման ժողովրդական սկզբունքների մասին և պաշտպանում է ազատ հասարակության կառուցումը, բայց իրականում իր քաղաքական կարակորդների նկատմամբ ձեռնարկում է ոստիկանական միջոցներ»։ Նա անհանգստություն հայտնեց նաև Փաշինյանի մեծ հաղթանակի 75-ամյակին նվիրված շքերթին չմասնակցելու կապակցությամբ։ Փաշինյանի և նրա թիմի գործողությունները Ռուսաստանի նկատմամբ անվանեց կեղծավոր։ Մարտոյանը նաև հույս հայտնեց, որ Հայաստանի քաղաքական ղեկավարության մեջ մնացել են հայրենասեր գործիչներ, ինչպես նաև ընդգծեց, որ Ծառուկյանի նկատմամբ իրականացվող անօրինական գործողություններն անընդունելի են և աննուղենի վնաս են հասցնում Հայաստանի միջազգային իմիջին, Հայաստանը իջեցնելով 3-րդ աշխարհի զարգացվածության երկրներին։ Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի Եվրատլանտյան անվտանգության կենտրոնի առաջատար գիտ աշխատող քաղաքագետ Սերգեյ Մարկեդոնովն այսօր տեղի ունեցած տեսակամուրջի ժամանակ պատասխանել է իրավունքի հարցերին։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Սերգեյ Միրասլավիչ, вот нам поступили вопросы. Первый вопрос написали из газеты «Иравунки», я зачитаю. Значит, по вашему мнению, господин Мархидонов, что может быть следствием неучастия премьер-министра Никола Пашиняна в мероприятиях, посвященных 75-й годовщине Отечественной войны, которая состоялась вчера в Москве? И было ли оправдано говорить, что это связано с коронавирусом? Спасибо большое. Вопрос интересный чрезвычайно. Первое общее замечание. Я не считаю, что российско-армянские отношения – это отношения двух человек. Пашиняна и Путина. Или отношения там, каких-то групп политиков. Это достаточно серьезные стратегические отношения. Менялись главы государств, ну, в России не так часто, конечно, да, в Армении чаще. Но эти отношения, которые были заложены сразу в первые же месяцы после распада СССР, они сохранялись. И я не думаю, что неучастие или участие в параде здесь критично. Я бы обратил внимание на другой, на мой взгляд, более важный аспект. Это то, что в парадных расчетах участвовали армянские военнослужащие. С моей точки зрения, и символически, и содержательно это намного важнее, чем участие первого лица.
Первые лица приходят и уходят, а военно-стратегическое союзничество остается. Это большая ценность, с моей точки зрения. Если говорить о тех причинах, ну, давайте ведь понимать, да, что и Пашинян, и Алиев, или, например, можно вспомнить случай Лукашенко, когда 9 мая он не приезжал на парад в Москву, да? Вот сейчас, 24 июня, он был в Москве, потому что у него был собственный парад в Минске 9 мая. Если бы не коронавирус, скорее всего, Лукашенко бы остался на 75 лет в Минске. Давайте не забывать, что сегодня и Лукашенко, и Алиев, и Пашинян, и Бердымухамедов – это не первые секретари ЦК Компартии, соответственно, Армении, Азербайджана, Белоруссии и Туркмении. Да? Это руководители независимых государств, у которых есть своя повестка дня. Я не думаю, что коронавирус – единственная причина, которая задерживала Пашиняна дома. Наверное, причина важная. Армения до сих пор остается среди кавказских государств лидером по количеству инфицированных, к сожалению. И любой политик, он не может это проигнорировать, любой, на месте Пашиняна, если бы это был Сарксян или кто там, я не знаю, Имерик какой-то, да, он все равно этот фактор принимал бы во внимание. Ну и другие важные моменты, да, очевидно, что с точки зрения внутренней армянской динамики, вопрос о ротации Конституционного суда, вопрос о взаимоотношениях внутри парламента, он чрезвычайно важен. Поэтому, я думаю, вот в совокупности эти причины и были, так сказать, препятствием для участия Никола Уваевича в параде 24 июня. Ну, естественно, опять же, любой политик не скажет, ну, уважаемый там Владимир Владимирович или уважаемые там товарищи российские, да, вы знаете, у меня проблемы там внутри с Конституционным судом, поэтому я не приеду. Ну, ни один политик большой или малой страны свои внутренние проблемы, да, свои, вот так сказать, острые внутриполитические расхождения не будет показывать, да, на всеобщее обозрение. Это, ну, аксиома, да, это азбука просто. То, что касается пандемии, ну, это вещь, которая такого общечеловеческого характера. И в дипломатическом плане, с точки зрения дипломатического этикета, об этом можно говорить более открыто. Но я думаю, что наряду с пандемией, которая чрезвычайно важна, в Армении действительно тяжелая ситуация, совокупность вот этих причин внутриполитических сыграли свою роль. Но наши отношения 24 июня не заканчиваются, будет 25 сегодня, будет 26. И ситуация с Нагорно-Карабахским урегулированием, с военно-техническим сотрудничеством, ситуация на Большом Ближнем Востоке, где, кстати, я хочу сказать, что Армения именно при Пашиняне разместила военно-гуманитарную миссию, даже Сарксян, которого иногда считают более пророссийским, чем Пашиняна, возражала, Пашинян на этот шаг решился. Я бы не стал смешивать вообще внутриполитическую и внешнеполитическую динамику. Да, наверное, многим людям во власти в России или в экспертной среде не нравится, что происходит внутри Армении. Наверное, даже, я скажу, у кого-то могут быть определенные симпатии, но они не ставятся выше, чем необходимость стратегического союзничества и стратегических отношений. Вот эти вещи надо, мне кажется, четко разводить, и это позволит избежать некоторой ненужной нервозности и эмоциональности. Երեք աժխոսնակ Արարատ Միրզոյանը տեղեկացրեց, որ պաշտոնապես հրապարակվել է սահմանադրական փոփոխությունների մասին խայտառակորեն, այսինքն այն համարվում է ուժի մեջ մտած։ Համաձայն այս նորամուծության կդադարացվեն 12 տարուց ավելի պաշտոնավարած սահմանադրական դատարանի դատավորների լիազորությունները և թափուր տեղերը լրացնելուց հետո դատավորներն իրենց կազմից կընտրեն ՍԴ նոր նախագահ։ Վերոնշյալ օրենքի շուրջ իրավունքը զրուցել է 2015 թվականի սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետի դեկան Գագիկ Ղազինյանի հետ, ով նախ նկատեց. «Սա զուտ քաղաքական գործընթաց է. Սկզբում ես ընդունում եմ, որ պետք էր անհրաժեշտ էր կարելի էր իրավական գնահատական տալ, որը կընդունվեր ի գիտություն և մտածելու տեղի կտար նախաձեռնող կողմին, բայց ոչինչ տեղի չունեցավ։ Այդ իսկ պատճառով ես ինքս ինձ խոստացա, որ քաղաքական գնահատական տալուց ձեռնպահ կմնամ, որովհետև դա այդքան ակնհայտ է։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունքի առաջիկա համարում»։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալվել է ԱԺ 5-րդ գումարման փոխնախագահ ՀՀԿ գործադիր մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովը։ Հարցազրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Ես կարծում եմ, որ ընդդիմադիր բևեռը շատ ավելի լայն ազևավորվելու,
Եվ կարծում եմ, ազգային պահպանողական դաշինքը փաստացի արդեն կա, որովհետև տեսեք, նույն հանրապետական կուսակցությունը, սահմանադրական իրավունքը, քրիստոնեա-դեմոկրատական կուսակցությունը, ռեֆորմիստները, այլ կուսակցություններ կան, որոնք գոնե 18 թվականին մենք միասնական ենք եղել, եւ մինչեւ իշխանազավթումը եւ դրանից հետո։ Եվ այսօր էլ մենք խոսում ենք այդ գաղափարական միավորման մասին, բայց խնդիրը ոչ այնքան ֆորմալ միավորումն է, իհարկե դա անհրաժեշտություն է։ Խնդիրը օրակարգի շուրջ միավորումն է։ Այսօր Հայաստանի թիմ մեկ խնդիրը պետք է լինի այս ապազգային հակապետականի ռեժիմից ազատվել։ Բնականաբար ես չեմ բացի սորոսականներից, գրանտակերներից, ահաբեկիչներից եւ Նիկոլի սպասարկողներից, ես տեսականորեն բոլորի հետ տեսնում եմ համագործակցություն։ Մի բան է համագործակցություն, մի բան է դաշինք։ Պարոն Բաբուխյանի ասած թեզը բավականին մրցունակ եմ եւ արդիական եմ համարում, եւ կարծում եմ, որ ուշ թե շուտ դա կարող է ստանալ իր որոշակի ձևակերպումը, բայց այն որ փաստացի մենք դաշինքի մեջ ենք, սա փաստ է, որովհետեւ նույն 18 թվականին այդ կուսակցությունների մեծ մասը հանրապետական կուսակցության ցուցակով մասնակցել ենք ընտրություններին, շատ լավ գիտակցելով, որ պայքարում ենք մի ուժի դեմ, որը էֆորիկ դրամատությունների ներքո ատելություն է կարողանում մեր նկարում։ Իրավունքի ունեցած տեղեկություններով Բևեռների միացում նախաձեռնության հիմնադիր Արթուր Վարդանյանը այսօր գնացել է ԱԱՑ։ Խնդիրն այն է, որ Բևեռների միացում նախաձեռնության նորաբաց գրասենյակը կարծես թե հայտնվել է ազգային անվտանգության ծառայության ուշադրության կենտրոնում։ Ներկայանալով որպես ԱԱՑ աշխատակից գրասենյակի շրջակայքում գտնվող խանութներից հարևաններից հարց ու փորձ են արել գրասենյակի մասին ու տվել տարօրինակ հարցեր, թե արդյոք այս նախաձեռնությունը ծավալում է հականիկոլական գործունեություն, վերջիններիս անհանգստացրել է նաև գրասենյակի առջև ծածանվող եռագույն դրոշը։ Ավելին, հարևանների պնդմամբ մի քանի օր առաջ անհայտ անձանց կողմից նույնիսկ փորձ է կատարվել ներխուժել գրասենյակ, թե արդյոք վերոնշյալ հարցման հեղինակներն իսկապես ԱԱՑ աշխատակիցներն են եղել և ինչ նպատակ է հետապնդում այս ամենը, ըստ նույն տեղեկությունների Վարդանյանն անձամբ պատրաստում է պարզել ԱԱՑ-ից։